Ռուս-Ուկրաինական հակամարտության ֆոնին ինչպիսին պետք է լինի Հայաստանի Հանրապետության կեցվածքը եւ այն ինչ անում է կամ չի անում Հայաստանի Հանրապետության իշխանություն այս հակամարտության հարցում, որքանով է ճիշտ եւ որքանով է հանուն Հայաստանի Հանրապետության շահերի քաղաքականության շրջանակը։ Շնորհակալ եմ։ Տեսեք, իսկապես ողբերգություն է, որ երկու եղբայրական ժողովուրդներ, որոնք հարյուրամյակներով գրեթե նույն ժողովուրդն են, փոքրչին տարբերությունով այսօր նման հակամարտության մեջ են, իսկապես ողբերգություն է, մարդիկ են զոհվում, բայց եկեք մտածենք, թե ինչպես դա եղավ հնարավոր եւ ինչ ուժերի, ինչ տարիների, տասնամյակների աշխատանքի շնորհիվ հնարավոր եղավ ճշնամասնել, հակադրության բերել այս երկու ժողովուրդների գոնե հատվածներին։ Եթե դուք սա վերլուծեք, եթե դուք սա նայեք վերջին տարիների զարգացումները, ակնհայտ կլինի նաև նմանությունները։ Հիշում եք, տարիներ շարունակ նույն բանը արվել է Հայաստանում։ Հայաստանցիների եւ արցախցիների միջև սեպ խրելով։ Արդյոք սա նույն աղբյուրից չի սնվում այս հակադրությունները, այս թշնամանքը, այս պառակտումները։ Ինչ վերաբերում է իշխանության կեցվածքին, տեսեք, միակ արձագանքը, միակ հիշտ է շատ բանը, որ ես տեսել եմ այս օրերին, երեք թե առաջի օրը կարծեմ, այս վարչապետի հանդիպումներ, կարծեմ, Աբովյան փողոցի վրա գտնվող հյուրանոցում արտախորհրդարանական մի շարք ուժերի ճակերտավոր ասած ղեկավարների հետ եւ գրեթե բոլոր անխտիր հակառուսական դիրքորոշում ունեցողների։ Սա է եղել որևէ արտահայտություն, այլ բան մենք չենք տեսել։ Եթե դուք ուզում եք վերաբերմունք այս հակամարտության վերաբերյալ, առաջին հերթին այդ հարցը պետք է ուղեք այսօրվա իշխանությանը, որոնք ամեն վարկյան ասում են, մենք լեգիտիմ իշխանություն ենք, մեզ ժողովուրդն է ընտրել, մենք ժողովրդի ամնություն ենք խոսում, բայց ամեն ինչ անում են ժողովրդի դեմ։ Երբ որ կլինի իրենց արձագանքը տեսանելի, բացի նշածից, մենք հասկանանք, արդյոք նրանք սպասարկում են մեր ազգային պետական շահերը, թե հերթական անգամ խեղճացած, ձեռքերը լվացած մի կողմ են քաշվել եւ չեն համարձակվում որևէ դիրքորոշում արտահայտել։ Ժողովրդի դեմ Պարբախյան, եթե խնդրեմ, մեկնաբանել, ի՞նչ նկատի ունեք։ Ես նկատի ունեմ իմ նախորդ ասածները, այսինքն հակառուսական տրամադրությունները այս պարագայում սրելու մասին։ Ես ժողովրդի դեմ աշխատելով նկատի ունեի իրենց ամբողջ քառամյա գրեթե իշխանության արդյունքները եւ այս օրենքների վերաբերյալ դիրքորոշումը եւ պատերազմը եւ Արցախի հանդեպ վերաբերմունքը, տեսեք, պատերազմից հետո ինչ է անունը, Հեյդարի տղա Իլհամը 19 կամ 20 անգամ այցելել է Արցախ, 19 կամ 20 անգամ այս իշխանության որևէ բարձրաստիճան պաշտոնյա վարչապետը, որ խոսում էր մեծ-մեծ, ինչու մի անգամ չեն այցելում Արցախ։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, հիմա հանկարծ պարզվում է Արցախի նախագահ ասվածը, ասում է, որ ես թույլ չեմ տալիս, որովհետև չեն կարող իր անվտանգությունը ապահովել։ Պատկերացնում եք, չէ՞։ Այսինքն հերթական մանիպուլյացիան, հերթական արդարացումը, այդ ինչպես է, որ Ալիևի անվտանգությունը ապահովում եք Արցախի տարածքում, չեք կարողանում այս բանի անվտանգությունը ապահովել։ Մի հատ նայեք, մենք խոսում ենք, չէ՞, միջոցների մասին, նայեք անվտանգության ինչպիսի միջոցառումներ են իրականացվում Հայաստանում, մայրաքաղաքում, այդ մարդու անվտանգության համար, նայեք ինչ միջոցներ են ներդնում ուժային կառույցների վրա, բայց կենսաշարքների համար գումար չունեն։ Հիշում եք, չէ՞, հայտարարում էր, որ առաջիկա տարիներին մեր անվտանգության ծառայությունները պիտի լինեն աշխարհում 10 լավագույններից մեկը։ Բանակի մասին ինչեր էր ասում։ Այսինքն այս մարդկանց ասածը եւ արածը բացարձակապես կապ չունեն իրենց հետ, իրենք ունեն մեկ նպատակ,
պահել իշխանությունը, ցանկացած գնով։ Նաև կադրեր են երևում, չէ՞, այս իշխանության ներկայացուցիչները Դուբայի երկնաքերերի ամենավերջի արկի ավազաններում։ Նաև նրանց ապրելակերպը, նաև նրանց այսօրվա հնարավորությունները, այս մեկանդից գնումների օրենքը նաև դրա մասին է։ Այնպես որ հավատալ այս մարդկանց խոսքին նշանակում է լինել ոչ իրավիճակին համարժեք, չտեսնել սեփական աչքերով, չհավատալ սեփական աչքերով տեսածին, չտեսնել քո մաշկի վրա այն ավերները, որ բերել է այս իշխանությունը։ Շնորհակալ եմ։ Ազատություն ռադիոկայան։